شاد هجیلیه بالون شهری اجیمیان سیزیه دا از دستکشیتون گذاریلو شنگاریتون انتوم ریتیاتامان نیمیس. اوکی من گلیم از این بیکانی خرسونه رنیلو کد نلو ایدیان کی ماسیم کیچ با از خویا گاب شهری نجیمیان ورزن فلک زمین بیروت لیبانان երբ 12-13 տարեկան էի, Լիբանանում քաղաքացիական պատերազմը սկսեց, այդ քաղաքացիական պատերազմի մեջ ամենաթեժ, դժվար ժամանակները անցկացրի, համարյա գրեթե 18 տարեկան էի, դերափոխվեցի Ամերիկա, Ամերիկա գնացի, բայց Ամերիկան այդքան չէի սիրել, ետ վերադարձա Լիբանան. Վերադարձա Լիբանան, թեպ բադահեց, այդտեղ պատերազմի մեջ, և երդասարտեի ինձ մեծերը խորհուրդ տվին, որ ետ վերադառնամ Ամերիկա, ինձ համոզելով, որ վերջապես այդտեղ էլ հայություն կա, և այդ հայության իմ նման երդասարտները պետք են Ամերիկայի նոր այդ հայկական սերունդին ժամանակ քաղաքի մեջ կո նման երդասարտները պետք է ասեն, այդտեղ գործընթյուն կա, հայտատկա եւ այլն, համոզեցին ետ վերադարձա, բայց գուզեմ ավելացնել, որ մեզ Լիբանանում ծնված և իմ սերունդի ժամանակաշրջանը մեր հայրենասիրության վրա շատ ազդած է եղեռնից ազատված այդ մարդիկ, որ դերձորեն անցած են, եղեռնը տեսել են վկաները, իրենց դաստիարակությունն ենք մենք, այդ մարդկանց մեջ մենք տեսել ենք իրենց հայրենիքի գարոտը, ոտնագողված արժանապատվությունը, իրենց մեջ այդ վրեժը թուրքի հանդեպ եւ այլն, մենք իրենց դաստիարակությունն ենք, ինչ որ հայրենիք, հին աշխարհ, հին սերունդ, հայաց պատմություն եւ եղեռնը եւ առավել ինչու՞ չէ նաեւ, մենք երբ որ փոքր էինք գային քաղաքներ, որտեղ հերոսապար դրվել են 1915-ին, ջետի մատրել են, ատեսակ սերունդ էլ գային, որոնց հետ մենք շփվել ենք փոքրուց։ Հիմա Շահյա Ջեմյան, այդ ժամանակ որ դուք Ամերիկա ապրեցաք, ի՞նչ գործով կսպահվեիք Ամերիկայի մեջ, ո՞րն է քաղաքը։ Ես 10 տարի ապրել եմ Լոս Անջելես, հետո դեղափոխվել եմ 10 տարի, գրեթե 10 տարի Ֆրեսնո, որը 20 տարի ապրեցար Ամերիկա։ 20 տարի Ամերիկա։ Ի՞նչ կսպահվեիք ասես։ Ես ինքս իմ արեստը բան է, օտոբադիշա Հայաստանի մեջ կսեն լզող պճող, մեկենաները, ակսիդաներած մեկենաներ նորոգող, գնոնոգող և ներվող, իսկ Ամերիկայի մեջ ընդհանրապես ես շատ ակտիվ էի երիտասարդական միությունների մեջ և այլն, հայտադի, գարամ ասել հայտադի զինվոր եմ եղել։ Երբ վանի վեր Հայաստան դակապրելու Շահի։ Հայաստան, այսօր ես վերջնականապես 99 տվի հոկտեմբերի 1-ից ես վերջնականապես տեղափոխվել եմ Հայաստան։ 99 հոկտեմբերի 1-ը։ Այսինքն 15 տարի կանանք ես։ Գոհամիս, չէ, 15 տարի։ Երևի 15 տարի։ 16-16։ Հիմա այսօրոս ի՞նչ գործով կսպահվեք Հայաստանի մեջ։ Այս 15 տարվա ընթացքում գրեթե 4 տարի մշտական գործ եմ ունեցել ամեն օր, շինարարություն եւ այլն, իսկ այսպիսի երբեմն գործ կա, երբեմն չկա, ընդհանրապես պատահել է տարբեր գործեր, ինչ եղել է, աշխատել եմ, թարգմանչություն է եւ այլն, եղել է գործեր, որ դա մեջ թարգմանություն է, դա դուրսը թարգմանություն է, որ միշտ լավ է, բայց միշտ չի եղել, ես շատ կուզենայի, որ հայկական բանակ մտնի 99-ին, կամ նոր էր կազմավորվում ՄԱԳ-ի խաղաբահ ուժերը 99-ին, դժբախտաբար այդ ժամանակ դեռ երկկաղակացիությունը ընդունված չէր, խոսվում էր երկկաղակացիության մասին, և այդ երկկաղակացիությունը ընդունելու գործընթացը 7 տարի ետ իրականացավ, արդեն իմ տարիքը մեծացել էր, իսկ բանակ մտնել այդ տեսակ գործերու մեջ մինչև 38 տարեկան եմ ընդհանրապես։ Ուրիշ հետաքրքրական հարցում ես միշտ ուզեցի կիտնամ առավանդ քեզ, մի հակարականով լավ գիտենք եւ այն կմասի, ինչ մասնակցություն ունեցա Ղարաբաղին ժամանակին, դժվար օրերում, սատ մութ օրերում։ Դե շատ բնական է, որ
իմ սերունդի նման դղեկը, իմ սերունդի դղեկը, որ մենք ուրիշ մթնոլորտների մեջ, ուրիշ երկրների մեջ մեծացել ենք, դարբեր մեզ մի առաջվա հին հայրենասեր սերունդների դաստիարակության ներշնչումը ոգինգա մեր մեջ, մենք չենք դեռ անդարբեր մնալ։ Ինչպես եթե ես 12 տարեկան էի Լիբանանի մեջ, առանց մեկ ինձ բան մսորվեցնելու, Անտիլյասի վանքի գողքը Սուրբ Ստեփանոս Մադուրը, որտեղ դեր զորեն կանգեր բերվազեն, 12 տարեկան էի, մտել եմ ներս, մոմ եմ վարել, լացագումած զունգի եկել եմ, ցերքս դրել եմ կանգերի վրա, ասել եմ միջև կյանքիս վերջ, հիասքիս ու հայրենիքիս պիտի ծառայեմ։ Եվ հանգարց 88-ի, ասպեսով եղավ։ Եվ հանգարց 88-ի, այսինքն 12 տարեկան 75-ի և 88-ի շատ հեռու չեն իրարից։ Դարիներ երբ երիտասարդ ժամանակ 88-ի շարժում, պահանջ, նոր զարթոնք։ Ամերիկայի մեր ղեկավարները, միությունների, գազմագերպությունների և այլն, մեզ հեռու պահեցին։ Իմ նման մի քանի երիտասարդներ կային, մեզ հեռու պահեցին այդ մտավախությամբ, որ մենք չգիտենք այսօր սովետական միությունը դեռ ինչ է կատարվում, կարող է այս ամեն ինչը խաղ է, կարող է վաղը սովետական կարմիր բանակը, ինչպես Չեխոսլովակիա արեց, այդպես մտնի ժողովրդի վրա այդ հանգերով անցնի։ Եվ դրսից մենք չենք ուզում միջամուխ խլնել, որովհետև հետո պատճառաբանություն չանեն, ահա, էլի դրսի հայերն են խառնել սովետը կամ սովետական միությունը, ինչպես 70 տարի միշտ ամեն հանցանք, ամեն մեղադրանք ասել են դաշնակցության հասցեին, որպես չզրպա։ Եղավ 90-ին ես Ամերիկայի մեջ գործ էի աշխատում, որ Լոս Անջելեսի շրջանի ամբողջ ոստիկանատուներում բամբուշտով էինք հայթայթում, բամբուշտի գործարան, փոքրիկ գործարան էր, բոլոր ոստիկանները մեզնից, և Հայաստանում բամբուշտ չկար։ Ամեն ինչ փորձել եմ, որ այստեղ գոնե կարենան բամբուշտի գործարան հիմնել, որը անգերս ասած չհաջողվեց, որովհետև մեր գաբերը ուժեղ չէին։ Եվ վերջարության Հայաստանը անկախացավ։ Հայաստանը անկախացավ, անկախություն հրճագեց, արդեն այդ վերջին մոմենտն էր, որ այլ ոչ մեկը մեզ չէր կարա համոզել կամ մեզ բացադրել, թե պետք է այդ բաներից հեռու մնալ։ Ներողություն, եւ մենք որոշեցինք, որ Հայաստան կանք, Հայաստան կանք Ղարաբաղում բայկարենք, ոչ մեկին չի լսեցինք, ոչ մեկի հրամանին չի ենթարկվեցինք, ես ու Ֆրեզնոյեն, Գարոկ Ակեջյանը, Սպիտակարչը որոշեցինք ջոգատ հիմնել, անունն էլ տվինք Խաչագիրներ, որի կավորը Բարքեմփ Սրբազանն էր, իսկ մեծ եղբայրը Ամարասի Արթուրը, Արթուր Ալեքսանյան։ Եվ այդ ընթացքում մենք ընդունվեցինք Ղարաբաղի մեջ որպես հատուկ ուժեր Արցախի, վավերացված պետական պաշտպանության կոմիտեի կողմից Լեռնային Ղարաբաղի։ Այդ բոլոր պատերազմի մինչև վերջը զինաթաթարի 94 ստիվը, անշուշտ կարոն 93-ին զոհվեց, ես այդ գործը շարունակել եմ, 750,000 դոլարի օգնություն եմ բերել Արցախ, զինվորական բդույթներ, տեղորայք և այլն ամենաանհրաժեշտ բաները, և դժվար գործը այդ էր, որ մենք այդ բոլորը տեղափոխել էինք օդանավով, այսինքն կիլոյի վրա մոտ $3.50 կիլոյի վրա, 50-60,000 յունիֆորմ պերազինք, թեղեր պերազինք, ռադիոգաբեր պերազինք, ջեներատորներ պերազինք, սուպ թեղեր չենք պերազ, պատերազմի տաշկի մեջ ամենակարևոր թեղը անտիբիոտիկներ, ցավազրգողներ և այրվածքի թեղներ։ Զինվորական հոսպիտալի պետ քնթապետ Մարությանը մեզ գտնար, Դղեկ ջան, գահամփուրեր ինձ ու Գարոյին, կամ Գարոյին ինձ, Դղեկ ջան, ճիշտ ժամանակին հասցուցիք։ Եղել ենք հետախուզական, աշխատել ենք ազգային անվտանգության Դղեկի հետ, ենթակա ենք եղել այդ ժամանակ պաշտպանության նախարարության Ղարաբաղի և գրնամսել մեր այսպես ղեկավար ընկերներն էին Պակո Սահակյանը, Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը։ Շահի, երբ որ հատուկ առաջադրանքներ ենք կատարել, ժամանակին, Ղարաբաղին ժամանակին
Եթե ազերի ներխուժեցին, որ մեզի ներխուժեցին, մե շատ ավելի մեծ տիվով էին աշուշտ, ինչպես մենք կարողացանք ասոնց ցույցը դալու, եվ չիցկելու ներխուժել մեր վրա։ Ես շատ անգամ ասել եմ ու միշտ ասեմ, մինչև այսօր էլ ասեմ, ազերբայջանցին համոզված զինվոր չէր, գաղափարի զինվոր չէր մեզի մեջ, մեր բանակին, մեր հայերու մեջ, որ վճռել էին, իրենք մեր նման չէին, իրենք համոզված չեն, իրենք շատ լավ գիտեն, որ Ղարաբաղը իրենք չէ։ Այո, եթե կարողացան կողանալ, լավ է, եթե չկարողացան, փորձանում էին, բայց չէ, որ իրանք չէ, իրենք այդ ժամանակ փախնող էին։ Իսկ մենք ներ ժամանակ ավելի ուշ կհավաքենք, որովհետև համոզված ենք, այսի մերն է, մենք ենք դերը, մենք պիտի պաշտպանենք, մենք չենք թողնելու կողանան։ Մեր ամբողջ հայրենիքը կողասել, բզել, փոքր հայրենիք է մնացել, մենք ինչպես կրնանք թողնելու փախնել, մենք բսկսել ենք պայքարի մինչև վերջ, պիտի տանենք, մենք համոզված ենք, ասի մեր հողն է, Ղարաբաղի որտեղ գփորես Խաչկար դուրս կուկա, Ղարաբաղի ամեն եկեղեցիներում, ձուներում վրա հայերեն գրված են, քեդերում մեջ, անդարներում մեջ, ցերկովդ քիչ մը հողը կփանաս, ասա, գտեսնաս, որ հայերեն քարելա վրան, Խաչկար հայերեն քրություն, մեր հողն է, մենք ինչպես ենք տեշնամուն, մենք համոզված ենք, մենք հայ զինվորը, երբ որ գերտար Ղարաբաղ կամավոր, արդեն ինքը գիտեր, ես գերտանգոր գրնալալ մերնիմ, ետ չի վերադառնամ։ Ինքը պատրաստ էր, ինքը համոզված էր, ինքը մինչև մահ պատրաստ էր գրվելու։ Իսկ ազերբայջանցին քողի պես էր գալիս, քողի պես, կամաց կամաց գալիս, որ հապշտակ է, իսկ ինքը չէր գարա հապշտակել, չէր գարա, որովհետև իվը չէ, չէինք թողնի, ձեզը գուտեին գերտային, մեզնից ուժեղ էին, թիվովալ, զենքովալ, ամեն ինչ, բայց իրենք այդ ոգին չունեին, այդ համոզմունքը չունեին, այդ սիրտը չունեին իրենք, հիմա էլ նույնն է։ Շահի փամոս ինձ այսօր Բջանցևից լրաց գործը մի խոսքով։ Անշուշտ Բջանցևի, այսօր, նայ, եթե երթանք մենք Երափլուր, Երափլուրի մեջ այսօր 770 հոգի, մի քիչ շատ, մի քիչ ավել մագազ, 770-ը դեռ ասենք 7-800-ի մոտ, 8-800-ի 76-ը, այդ բոլոր զղեկը, եթե մեկ վարգյան քերեզման են ելնեն, իրենց շիրիմներ են վեր գնան ու հարցնենք, ովքեր էին ձեր հերոսները, այդ տղեկի հերոսները Զորավար Անդրանիկն էր, Գևորգ Չավուշն էր, Սերո Բախտյուրն էր, բայց մենք այդ հին մեր ֆեդայիներու օրինակներով գացինք Ղարաբաղ գրվեցինք, հիշելով, որ մենք եղերն ենթարկված ենք, դեղ մգա արիթ է ասի, մեր ոտնագողված արժանապատվությունը, թուրքը, որ մեր վրա գխնդակ, ես է, մենք ձեզ մորտեցինք, մենք ձեզ բռնապարեցինք, գողոպտեցինք, հա, ադի արիթ էր մեզի, որ թուրքին ցույց տան, թե մենք հաշիվ ունիս մեզի դալու։ Հիմա հարցը թե, եթե մենք այսօր ջանցված ենք և կնանք, բոլոր ազատամարտիկները, հին մեր ֆեդայիներուն, որոնց անունները դեպի Անդրանիկից մինչև Գևորգ Չավուշ, իրենք մեր օրինակներն էին, սակայն այսօր Հայաստանի մեջ նոր սերունդի համար հերոսները, ճիշտ է, իրենք գիտեն, գահարկեն, պատմությունը սորված են Գևորգների, Անդրանիկների, բայց իրենց համար օրինակը հայ ազատամարտիկն է, Արցախի ազատամարտիկն է, եւ ամենաերդասարտ հայ ազատամարտիկը Ղարաբաղ գրված, այսօր 40 տարեկան է, 40 տարեկան են քիչ մ ավելի, ամենա երդասարտ, այնադեն եթե 18-20 տարեկան է, արդեն 40 տարեկան է, հա, հիմա, երբ որ 18-20 տարեկանը, 15-16-17 միջև փանակ երթա, փանակի մեջ կամ փանակեն հետ կհայ երդասարտը, իրեն համար իդյալը, դիպարը հայ ազատամարդիկն է, և հայ ազատամարդիկը, ուրեմն ինքը բարդավոր է, որ ամեն ինչի նսկուշ լինի, ինչ կխոսի, ինչ կպացադրեք, ինչ կսորվեցնեք, ինչ պատկամ կուտա, ինքը օրինագելի պիտի լինի, իր բահվածքով և խոսքով ու արարքներով։ Շահիվ, վերջին խոսքը, որ երասպագեն, մաղտա, մոտ գուզեի նոր սերունդին,
դասերը կեն, ինչ դաստը հիտարի գա մտավորաբես։ Ինչ կը եկու մախտանքը այսօրվան սրունջի։ Իմ մախտանքը չէ ասի, ավելի ճիշտ հիշեցում, բարձեցում։ Մենք 5000 տարվա ազգ ենք։ Մեր պատմությունը շղթայի օղակներու պես է։ Եվ մենք այսօր այս կարևոր ժամանակին 600 տարի անկախություն փանակ չունենալուց հետ, որ անկախություն եւ փանակ ունենք, այսօր մենք ամուր դիտանք։ Հոգով, սրտով, մտքով այնքան ամուր դիտանք, իրավունք չունենք մեր հայոց պատմության թույլ օղակ լնելու։ Բոգվի, փացվի այդ օղակը, իրավունք չունենք, ամուր դիտանք, որպեսի չշարունակվի։ 100 տարի անցել է, մենք մեր հայրենիքը գործրել ենք Արևմտյան Հայաստանը։ Մեր սերունդը պայքարեց, մեր երեխաները պիտի պայքարեն, մեր թորները։ Մենք կմեռնենք կերտանք, մեզ մեն հետո սերունդը ինքը բարդավոր է փոխանցելու պայքարի թրոշակը։ Շահը Իրանից երկի եկող սերունդին։ Իսկ Իրանից երկի եկող սերունդը եթե չկարողացավ իրագործել մեր երազները, ազատագրել, Իրան սերունդներին պիտի դան։ Պայքարը չենք մոռանալու, չենք ներելու, չենք հրաժարվելու պայքարից։ Թուրքը թող չի ուրախանա, որ ասի 100 տարի անցել է, հայերը կմոռնան երթան։ Հիմա թուրքերը այդ հույսերով են, բայց իրենք չեն իմանում հային, հայը չի մոռանա, սերունդ է սերունդ, պիտի իշքը, պիտի պայքարի ճիշտ առիթին, ճիշտ ժամանակին, Իրան վիզը պիտի բողե թուրքին, այսպես երկուքի բաժն է, բզկտե թուրքին, թուրքը էդի չի իմանում։ Մեզի համար հայոց պատմության մեջ 100 տարի չէ, 200 տարի չէ, 500 տարի էլ եթե անցնի, մենք չենք հրաժարվելու, մեր Արևմտյան Հայաստանի չենք մոռանալու, մեր եղերնը չենք հրաժարվելու մեր իրավունքներից։ Եվ աշխարը, աշխարհակաղակական, ռազմական, այս փոփոխությունները մարդ չի գիտեր վաղը ինչ կլինի, մարդ չի գիտեր 10 տարի հետ ինչ է, սովետական միությունը փլվեց։ Այսօր ամբողջ միջին արևելքի մեջ ինչ խմորումներ կլինի, մարդ չի գիտեր վաղը, գրնալա մի քանի տարի հետ մենք մեկ մագազին, մեկ մագազին տախ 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 գրագենք եւ անցնենք հասնենք վան։ Մեր թեմը մարդ չլինի, թրկական բանակ չլինի։ Գալա վաղը Թուրքիայի մեջ քաղաքացիական բադերազմ լինի։ Այնքան իր արմով սպառված լինեն իր աշխարհելով, որ մենք հեշտությամբ մտնենք եւ դիրանանք մեր հողերին։ Մարդ չի գիտեր ինչ կլինի։ Ճիշտ ժամանակին բադա, երբ որ տուն մտքով, հոգով միշտ պատրաստ ես, քո իրավունքը չես հրաժարվել, արիտը ժամանակը քալում ես, դու գոպտակորձես եւ հաջողություն ունենաս։ Իմ պատկամը սերունդերուն ավե, եթե ես մերակացի, իրենք պիտի շարունակեն, իրենք չկարողացան հաջող, բարդավոր ենք սերունդես սերունդ միջև մեր նպատակներուն, իդեալներուն հասնել, պայքարի թրոշը, պայքարի շահը փոխանցել սերունդես սերունդ։ Նույնիսկ 500 տարի դեր է։ Թուրքին հանքիս շունչ պիտի չի դանք։ Ինքը հանքի, թուրքը մեզի այսօր գսել, 100 տարի անցել մորցեք, ոչ, դո 200 տարի էլ անցել պիտի չի մորնա։ Արիտն էլ կա կեզ պզգտ, ուրիշ բան չունեմ ասելու։ Ոկե, շատ հաջելի է, խոր շնորհակալություն ընդունելուտ այս հատուկ տեսակցությունը, սկավես մեզի շատ ուրախացիկ և շատ հետաքրքրական հոսքեր մասիկ։ Չեմ բարևներս բոլոր բրազիլահայության եւ գխնդրեի, որ այս մեր ինտերվյուն ինչքան կարող եք պորտուգալերեն խոսիկ, որպեսի հայերեն չիմացող մեր հայերը Բրազիլիայի հասկանան, թե ինչի մասին կխոսինք։ Առավել եւս կուզեմ ասել, որ ըսպյուրքը պետք է իմանա, որ մեր ազատագրելու հայրենիքը ազատագրելը Երևանեն կսկսի, ոչ թե Լոնդոնեն, Նյու Յորքեն, Լոս Անջելեսեն, Բեյրութեն, Տեհրանեն, Փարիզեն չէ։ Երբ որ հայը կհավաքվի Հայաստանի մեջ, մեր բանակն էլ ավելի ուժեղ կլինի, մեր թիվն էլ կշատնա, եւ մենք ուր որ երթանք մեր հողերը ազատագրելու, Երևանեն պիտի երթանք, Նյու Յորքեն չէ, Սան Պաուլոյեն չէ։ Բարևներս նորեն Սան Պաուլոյեն։ Շնորհակալություն։ Խնդրեմ։